<imitation> Ուճուր ես Դավիթն եմ Վարդնի Որդին։ 3 տաշնամու կողմից իրար հարված ռազմական պրովոկացիայի հայկական 3 օջախում լուիս մարեց։ Ուզում եմ բարձր կարգալ զոհված եղբայրների ցանունները. Արթուր, Արտոմի Մախիտարյան, Ռուդի Գրաֆի Կիղարիբյան, Վահան Վաճագանի Բաբայան։ Կլոր 20 տարի չա պրած եղերք, ես իմ 10 տարի ավել ապրած ից allaberzi ու դիքիտ ստեղծագործությունը տղենազնիվ մակուր ու հայրենիք պաշտող էր իր միուսնքած եղբայրների պես։ Եվ ահա, ապրել։ Ինչպես ապրել, երբ երկիրը քաոսում է, շուճ բոլորը դժնամի է, իսկ աշխարհն անտեսում է։ Ապրել ինչի համար։ Որ երկիրը ծախված տեսնես, որ թած ու չորում միշտ երկ մտես, ու անհանգիստ գոյատևես։ Ապրել որտեղ ապրել որտեղ սուտն է դիրում, որտեղ տունն է այրվում, ու ստիպված հող է տրվում ու կա պատասխան է ս ամենին։ ապրել այնպես, որ երկիրը դուրս գա քաոսից, որ թշնամիդ վախնա քեզնից ու աշխարհն էլ քեզ միշտ հիշի։ ապրել, որ քո երկիրը միշտ շեն լինի, միտից հողն էլ ամուր լինի ու մանուկն էլ անհոգ լինի։ ապրել, որ քո տունն ամուր լինի կոիրձը կյանքի կոչվի ու հայ օջախից քոչալի ինչ կրցեր սերժանտ ռուդիկ նայստոգերը գերել է 44 օրյա պատերազմի ավարտից 3 օր անց 2020 նոեմբերի 12-ին ռուդոյի արտուրի ու վահանի արյունը մեր ձերքերի վրա է չը թուրքերի չը մեր ձերքերի վրա է դեր չս առած արյունը որովհետև մենք ենք անտարբերությամբ ճամփադենում մեզնից լավերին մեզնից արժանավորներին հերավառություններով ենք ճամփադենում մենք գործած ամեն մեռնողի հետ ուրախանում ենք որ մահը մեր կողքով անցել ու ուրիշին է կպել 2020-ի 44 օրյայից հետո հերապարակում տասնյակ հազարներով պիտի կൂട്ടվեն ու պահանջային զանգ տալ իրենց մարդ վարել սովորեցնել հենց հերապարակում ու հենց հերապարակից էլ շարային հայլով ճակատ գնալ սահման կանգնել 8 ի կողք լինել բայց ոչ Արցախյան վերջին պատերազմից հետո ու շատ ու շատ հայաստանաբնակներ շունչ քաշեցին, թե վերջ, այ հիմա ապրելու ենք, ո՞նց ուզենք։ Էլ ինչ Ղարաբաղ, էլ ինչ պատերազմ, էլ ինչ դարդուսավույթ, տգետ հայաստանաբնակներն ինքան կարճատես էին, որ չէին հասկանում, թե հաջորդ ներենք են լինելու հուտաների հավակացո։ Հանձնել հարազատին ինքնապաշտպանքը պահպանելու համար հայրը քչանում են հայաստանաբնակները շատանում։ Մեգաբրդուես, դուես։ Այո, հենց դուես, Սատանա։ Ինքը բոլորից սարքեց իր նման, բանսարկու, զերպարտող ու դատարկախոս, անողնաշար ու անհայրենիք։ Ես վաղնջում եմ համահայկական աշխարհազորի ստեղծում հենց հիմա։ Ստեղծեք այն շվեցարական, շվեդական, Սինգապուրի կամ Իսրայելի մոդելով, ինչպես կուզեք, բայց ստեղծեք հենց հիմա։ Խաղաղությունը պատտադրում են զենքով, անզեն խաղաղությունը մորջիպես գլխիտ կտա։ 500 հազարանոց Հայկական ազգային բանակը հենարավոր է պայքարել դրա ստացման համար։ Թքած ունեմ թեողը իշխանություն։ Ամեն իշխանություն ինձ цаռան է, մեր цаռաներն են։ Դրանք պիտի մեզ խոնարվելով ընդունեն ու ճանապարեն։ Մեր ամեն պահանջ բույբույ մգնիկի պես կատարեն։ Սեր պահանջող շունիքի պես ազգի շուրջը ጶչ խաղացնեն, խնդրեմ որ իրենց մի կտոր հաց տանք ու շոյենք։ Դուք բոլորդ ներկայ ել նախքինել մեծ առաներն եք դուք մեր տերերը չեք հանքարտ չխառնեք դուք ոչինչ եք հայն ու հայկականությունն է ամեն ինչ ստեղծեք համահայկական կես միլիոնանոց աշխարհաձորը վաղնևེད་ ու թուրքը ղալատ կանի թե մի հայ զինվորի ուղությամբ <th>ս կնայի որեք, որովհետև մեր բոլոր զորվածները ի հարյունը բոլոր իս зерքերի վրա է ու այն չորանալու է, սկսելու է վառել зерքերը, քայքայել voskornերը, քանի դեռ վրեժը չենք լուզել ու թուրքի պարտադրած խաղաղությունը թուրքի միտեղը չենք մացրել։ Սկսեք գործել, ձեր բանակցությունները դες փուշ, մեզ զանգնել, մեզ անուշ։ Զինեք, որ պահենք։ Պայքար ոչ թե նահանջ, պահանջ ոչ թե զիջում որքա վերջներին ես Դավիթն եմ Վագնի որդին հզոր հայդենիկ բոլորիս